անդրադառնանք դավաճանների ցուցակին, ինչպես դուք նշեցիք, նախ հայության օրինակով Հայաստանում որոշ պատմական դրվագներ նշենք, որտեղ այդ երևույթը հիշատակվում է, նշվում է որպես այդպիսին։ Դադարշիս անունով ազգությամբ մի հայ զորապետ Քրիստոսից առաջ 6-րդ դարում Դարե առաջինի կողմից կռվում էր հայերի դեմ, Երևանդունիների օրոք, եւ պատմության մեջ առաջին անգամ այդ ժամանակ Հայաստանը նվաճվեց։ Հաջորդ օրինակը Տիգրան Մեծի որդին Տիգրան Կրտսերը անցավ թշնամու Պարթևած արքայի կողմը։ Քրիստոսից հետո 4-րդ դարում սպարապետ Վասակ Մամիկոնյանը կոտորում է կամսարականների տոհմը դավաճանության համար։ Ամբողջ տոհմը կոտորում է, քանի որ մայրենիքի դավաճանություն էին իրականացրել։ 5-րդ դարում մեկ այլ Վասակ Սյունին ինքն է անցնում թշնամու կողմը։ Եվ ապա հիշենք Դավիթ բեկի Մխիթար սպարապետի ժամանակները, Մելիք Ֆրանգյուլը կամ արդեն Եղեռնի ժամանակ Վահե Իհսան կամ Իսհան անունով մեկին, Եսայան ազգանունով, որը կազմել ու թուրքերին էր տվել Կոստանդնուպոլսի հայ մտավորականների ցուցակը, որից էլ սկսվեց 1915-ի Մեծ Եղեռնը, եւ որին գնդակահարեց արդարության մարտիկներից Արշավիր Շիրակյանը, երբ նա այդ դավաճանական արարքը գործելուց հետո իր տան բակում նստած քեֆ էր անում, խնջույք էր անում եւ գնդակահարվեց արդարության մարտիկի կողմից։